Մարզային ետրմլրատվության ժամը ես Անետ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես լորու մարզպետ Արթուր Նալբանդյանը սկսել է արտագնախորհրդակցություններ անցկացնել մարզի համայնքներում։ Նախ լորու մարզպետանում խորհրդակցություն է անցկացվել, որին մասնակցել են Գուգարքի տարածաշրջանի համայնքապետերը։ Օրակարգում կրկին սեփական եկամուտների թերի հավաքագրումն է, բոլոր մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Մարզպետ Արթուր Նալբանդյանն արտագնախորհրդակցություն անցկացրեց Գուգարքի տարածաշրջանի համայնքների ղեկավարների մասնակցությամբ։ Մինչ օրակարգային 5 հարցերին անդրադառնալը մարզպետը համայնքապետերին ներկայացրեց նորանշանակ փող մարզպետին, նշելով, որ Գուգարքի եւ Սպիտակի տարածաշրջանների համայնքապետերի հետ աշխատելու է Հովհաննես Թադևոսյանը։ Օրակարգային հարցերից մեկը Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության փոքր եւ միջին ձեռնարկատիության զարգացման ազգային աջակցության ծրագրերին էր վերաբերում։ Մարզային կենտրոնի ղեկավար Սևակապուճանյանը համառոտ ներկայացրեց ծրագրերը։ Կառավարության ծրագրերը իրականացնելով մենք տարածաշրջանում հենց տեղում իրականացնում փոքր եւ միջին բիզնեսի զարգացումը։ Հիմնադրամը ունի 4-5 կարևոր դրույթներ, որոնք իրագործում ենք մարզերում։ Դա առաջինը ֆինանսական աջակցությունն է, տեղեկատվական, խորհրդատվական, ուսուցողական եւ տարածքների զարգացման ծրագրերը։ Ֆինանսական ծրագրերը իրանցից ունեն երկու բաղադրիչ՝ գործող բիզնեսների աջակցություն եւ սկսնակ բիզնեսների։ Գործող բիզնեսներին մենք աջակցում ենք գրավի երաշխիքի ապահովումով։ Քանի որ մեր համայնքերում հիմնականում գրավը բանկերը գնահատում են ոչ բավարար, ոչ լիարժեք, բնականաբար համայնքերում գործող բիզնեսների համար տեղի առաջանում է վարկավորման խնդիր։ Այդ իսկ պատճառով կառավարությունը որոշել է մտցնել այս գործիքը, որը երաշխավորում է գրավի պակասորդ մասը։ Այսինքն, եթե բիզնեսը դիմել է վարկ ստանալու գումար և ինչ-որ չափով չի կարողանում լրիվ գումար ստանալ, վարկային գումար ստանալ, մենք այդ պակաս մասը մինչև 15 միլիոն դրամը երաշխավորում ենք։ Սևակապուճանյանը նշում է նաև, որ հիմնադրամի կողմից երաշխավորվող վարկերը ստացվում է 15% տոկոսադրույքով։ Վերջինս ներկայացրեց նաև սկսնակ գործարարների համար գոյություն ունեցող դասընթացները։ Մարզի ղեկավարը հորդորեց համայնքապետերին համագործակցել հիմնադրամի հետ և հենց համայնքների ներսում զարգ տալ տնտեսության զարգացմանը։ Մեզ համար շատ կարևոր ճյուղ է տնտեսության զարգացման մեջ փոքր միջին բիզնեսը, որը ինչ որ չափով կարելի ասել, որ կաղում ենք, եւ այս առումով փորձում ենք ՓՄԶԾԱԿ-ի միջոցով նաեւ համայնքներին տեղեկացնել, ինֆորմացիա տրամադրել իրենց գործունեության մասին։ Կառավարությունը որոշում է կայացրել նաև ընտանեկան գործարարության մեջ, այս մասին եւս տեղեկացվեց համայնքապետերին։ Ընտանեկան ձեռնարկատիրությունը որ հարկային օրենքում փոփոխություն կատարելը, դա ուղղված էր համայնքային բիզնեսների զարգացմանը հիմնականում, որի նպատակն է հարկից ազատել ընտանեկան բիզնեսով զբաղվողներին, որը կնպաստի նաև այդ բիզնեսների զարգացմանը։ Սեփական եկամուտների հավաքագրումը յուրաքանչյուր համայնքապետի գլխավոր աշխատանքն է եւ ամենապատասխանատուն, ուստի այն ամենօրյա հետևողականություն է պահանջում։ Ֆինանսական եւ սոցիալ-տնտեսական զարգացման վարչության Պետր Պապոյանը ներկայացրեց ցուցանիշները, նշելով, որ 100% գերազանցել է այս տարածաշրջանի 8 համայնք, 80-ից 100% կատարողական ունեն 5 համայնք, 6 համայնք ունեն 60-80% եւ մնացած համայնքները հնարավորապես դեպետ համայնքը 20.6% կատարողական, նախորդ տարվա համեմատությամբ 44.6%, ազնվածոր համայնքը 55.4%, նախորդ տարվա համեմատությամբ 29.1%, հալլավար համայնքը 48.2%։ Մարզպետն անընդունելի համար է ցանկացած պատճառաբանություն և պահանջեց կարճ ժամկետներում լրացնել նաև նախորդ ամիսների բացը և բոլոր հարկատեսակների գծով ցուցանիշները հասցնել 100%-ի։ Ամեն ինչ անելու եք այս 3 օրվա ընթացքում, որ բացը լրացնենք, որովհետև մեր մոտ հիվանդությունն է արդեն։ Մեր մենք միջև տարվա կես ճեղքված ենք առաջացնում սեփական եկամուտների հավաքագրման առումով, հետո տարվա կեսից փորձում ենք այդ բացը լրացնել։ Չի ստացվում, չէ՞ մեր։ Ինչքան կարող ենք նույն բանը փորձենք։ Դրա համար 100 անգամ ասել եմ, դիմա էլ պետք է կրկնեմ։ Բյուջեով դուք եք նախատեսում այդ սեփական եկամուտները, դուք եք պլանավորում։ Ինչքան պլանավորում եք, այդքան էլ պետք է կատարեք, այդ տարբերակ մենք չունենք։ Օրակարգի հաջորդ հարցն առնչվում էր Գարնան գյուղատնտեսական աշխատանքների և պետական աջակցությամբ տրամադրված պարտայունթի բաշխման գործընթացին։ Մասպետանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը տեղեկացրեց, որ պարտայունթի բաշխումն ընթացքի մեջ է և այն տրվում է գումարներն արդեն իսկ հավաքագրած համայնքներին։ Քննարկվեցին նաև ոլորտին առնչվող խնդրահարույց մի շարք հարցեր։
Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։Շառնակում ենք թողարկում ապրիլի քարորիա պատերազմից անմիջապես հետո Տաշիրի բարեկորցական հիմնադրամի հոգաբարձուների խորհուրդը որոշել էր հիմնադրամի կողմից Արցախին տրամադրել 500,000 ԱՄՆ դոլար, ինչպես նաև 2,000 դոլար հատկացնել Արցախի սահմանների պաշտպանության համար զոհված բոլոր զինծառայողների ու ոչ մարտական զոհերի ու զոհված քաղաքացիական անձանց բոլոր 97 ընտանիքներին։ Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի գրասենյակի մամուլի ծառայությունը տեղեկացնում է, որի հավելումն վերոնշյալի Կարապետյանն ուշադրության կենտրոնում են նաև մարդիկ, ովքեր իրենց կամքով այս օրերին մեկնել են պաշտպանելու Արցախի սահմանները։ Հաշվի առնելով, որ սահման են մեկնել ընտանիքների հիմնական կերակրողները, Կարապետյանների ընտանիքի կողմից աջակցություն կստանան նաև Լոռու մարզի մոտ 200 կամավորների ընտանիքներ։ Մայիսին Կարապետյանների կողմից ընդամը թերք կստանան Վանաձոր քաղաքի բոլոր մանկապարտեզները, հետագայում նման աջակցություն կստանան նաև Սպիտակի և Ալավերդու տարածաշրջանների մանկապարտեզները։ Ոստիկանության համայնքային կենտրոններ կկառուցվեն հանրապետության քաղաքային համայնքներում։ Լոռու մարզում առաջին կենտրոնի բացմանը մասնակցել են Լոռու մարզպետն ու Հայաստանի հանրապետության փոխ-ոստիկանապետը։ Ոստիկանության բարեփոխման շրջանակներում համայնքներում կառուցվում են համայնքային ոստիկանության հնագետեր։ Վանաձորի Երիտասարդական զբոսայգում է ընդրվել հնագետերից մեկի կառուցումը։ Բացմանը ներկա էր նաև Հայաստանի Հանրապետության փոխ-ոստիկանապետը։ Ասում է, որ նման հնագետերի կառուցումն ուղղված է հասարակություն ոստիկանություն կապի օպերատիվ աշխատելուն։ Նմանատիպ կառուցումները, որ նման համայնքում ավելի արագ արձագանք կտան հանցավորության դեմ պայքարին, ավելի կնպաստեն հանցավորության դեմ պայքարում նախականքումը եւ բացահայտումը։ Ինչևէ կապը հասարակության ոստիկանության դեմ։ Հենակետում հերթափոխի կլինեն 4 աշխատակից 1 խմբով։ Տեղանքն ընտրվում է կառավարության որոշման հիման վրա, համապատասխան որոշմամբ 30,000 բնակության դեպքում կառուցվում են հենակետեր։ Շուտով Վանաձոր քաղաքի Տաոնի բաժնում կսկսվի երկրորդ հենակետի շինարարությունը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հիմա տեղափոխվում ենք Կաթնաջուր համայնք, այստեղ քարորիա պատերազմում զոհված զինվորի հիշատակը հավերժացնող խաչքար է կառուցվել։ Ոցման արարողությանը ներկա եղել նաև Վաչե Մատինյանը։ Լոռու մարզի Կաթնաջուր համայնքում կանգնեցվեց խաչքարի հիշատակ սահմանին զոհված Արտյոմ Վարդերեսյանին։ Կաթնաջուրի համայնքապետարանի մոտ համայնքի կենտրոնում Արտյոմ Վարդերեսյանի հողեղբոր ջանքերով կանգնեցվեց խաչքար, որը նվիրված էր երիտասարդ հերոսին, ով մարտի 17-ին 14:55-ի սահմաններում 14:55-ի սահմաններում պաշտպանության բանակի հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում հակառակորդի կողմից արձակված կրակոցից մահացու ռազմային վիրավորում էր ստացել։ 19-ամյա Արտյոմը մեծացել էր ազատամարտիկ ների ընտանիքում, նրա հայրն ու պապը Արցախյան պատերազմի մասնակիցներ են։ Արտյոմը տան ավագ որդին էր, ունի 2 փոքր քույր։ Արջև դրված մարտական խնդիրը Արտյոմը կատարել է բարձր արժանապատվորեն։ Խաչքարի բացման արարողությանը ներկա էին հերոսի հարազատները, ընկերները, ինչպես նաև համայնքի բնակիչներ, ովքեր եկել էին հարգելու իրենց համագյուղացու հիշատակը։ Ներկաները միասին աղոտ բարձրացեցին առաստված, որից հետո կատարվեց խաչքարի ոցման արարողություն։ Հայր մեր, որ հերքինս ես, Սուրբ Եղիցի անունքո, եկես արքայություն քո, Եղիցի մամքո, որպես հերքինս և հերքնի, ասաց մեր հանապազորդ դուր մեզ այսօր և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոց վարտապանած և մի տանիրը զմեզի փորձություն, այլ փրկյա զմեզի չարե, զիքոյի արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն։ Օրենեսի եւ սրբեսի ըս խաչքարս, որը կանգնեց ավասն հավատո եւ հայրենյաց, սուրբ խաչիպս եւ սուրբ ավետարանավս եւ ավուրը շնորիվ ամվամբո։ Արտյոմ Վարդերեսյանը հայրենասեր եւ ընկերասեր երեխա էր, նշում է համայնքի միջնակարգ դպրոցի զինղեկ Արտուն Հովանեսյանը։ Վերջինս հավելեց նաեւ, որ հայրենիքի հանդեպ սերը պատճառ է հանդիսացել, որպեսզի Արտյոմը լինի օրինակելի եւ անվախ զինվոր իր հայրենիքի համար։ Բախտ է վիճակվել մինչեւ անգամ լինել նրա ծառայած զորամասում, ու զորամասում էլ հարցումները ցույց տվեցին, որ նա ոչ միայն լավ օրինակելի աշակերտ էր, այլ նաեւ լավ զինվոր։
Երկրապահ կամավորների միության Սպիտակի տարածքային բաժանմունքի երիտասարդական թևի նախագահ Վիլյամ Մինասյանը նշեց, որ խաչքարը գյուղացիների համար դարձավ սրբավայր, այսուհետ բանակ զորակոչվող տղաներին կճանապարհեն հենց այս խաչքարի մոտից։ Շատ կարևոր է, որ բանակ զորակոչվելից առաջ կաթնաջուրցիները այդ խաչքարի մոտից բանակ ճանապարհենք, այդ որ իրենք էլ այդ խաչքարի մոտ երբեն իրենց հայրենիքին ազնվիրաբար ծառայել, ինչպես նաև Արտյոմի կիսատ թողած գործը շարունակելու։ Վիլյամ Մինասյանը հավելեց նաև, որ Արցախյան պատերազմից հետո մինչ օրս գյուղի զինվոր չէր մահացել։ 2016-ի մարտին Արտյոմի մահից 10 օր անց Պաշտպանության նախարարության զորամասերից մեկում դժբախտ պատահարից մահացել էր նաև նույն գյուղի բնակիչ 19-ամյա Սարգիս Մանուկյանը։ Կատնաջուր համայնքի բնակիչները ցավում են իրենց համագյուղացիների կորստի համար և մաղթում բոլոր զինծառայողներին բարի ծառայություն և խաղաղ երկինք։ Աչամատինյան, Արեն Աղավելյան, Մոլորակ, Կատնաջուր։ Լոռու մարզում անտառային և չոր խոտածածկ տարածքներում հրդեհները շարունակվում են, այժմ տեսանյութ այդ մասին։ Նորին անտառային հրդեհների թիվը աճել է։ Լոռու մարզային փրկական վարչության պետ Հրաչ Անտոնյանը փրկարարների հետ այցելել է Բազումի լեռնաշղթայի արևմուտքի ցյուսից ընկած հատվածը։ Լեռնաշղթայի տարբեր հատվածներում նկատվել են կրակի օջախներ։ Փրկական վարչության գուգարքի հրշեջ փրկական ջոկատի հրամանատարի տեղակալ Վահակ Սողոմոնյանը նշեց, որ ներկայումս անտառածածկ վայրերին վտանգ չի սպառնում։ Հիմնականում այրվում է 4 խոտածածկույտ, այս պահի դրությամբ անտառային շերտին դեռևս վտանգ չի սպառնում, բայց կրակի հետագա տարածման ընթացքում մեր կարծիքով հնարավոր է, որ կրակը սպառնա նաև անտառային շերտին։ Փրկական վարչության կողմից կատարվում են հրդեհաշիշման աշխատանքներ կրակի տարածումը կանխելու նպատակով։ 2016-ից մինչ օրս գրանցվել է հրդեհի 88 դեպք, որից 16-ը անտառածածկ, 46-ը 4 խոտածածկ տարածքի, իսկ 26-ը այլ հրդեհի դեպք։ Վաչամատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Մարզային լրատվությունն այսօր այսպիսին էր, ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում միայն խաղաղություն, հաջողություն։